Մարզկենտրոնի անցնող շաբաթվա ուշագրավ իրադարձություններով լորու մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Եվ այսպես կայացել է Վանաձոր քաղաքի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի հերթական նիստը, ինչ հարցեր են քննարկվել օրակարգում և ինչ արձագանքներ են եղել։ Մանրամասները տեսանյութում։ Վանաձորի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի հերթական նիստին հրավիրված էին հանրագրթական դպրոցների դաստիարակչության գծով փոխտնօրենները։ Օրակարգում ներառված էր 3 հարց, այդ թվում Հայաստանի Հանրապետության երեխաների պաշտպանության համակարգի բարեփոխումների, երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի, ինչպես նաև պոեզիայի, երգի, պարի, երաժշտության համակարգային մանկապատանեկան փառատոնի մասին իրազեկում։ Հանդիպումը նպատակ ուներ հայտնաբերել և կանխարգելել դժվարին իրավիճակում հայտնված երեխաների մոտ հակասոցիալական երևույթների առաջացումը։ Թեև այսպիսի ընտանիքների և երեխաների հայտնաբերման մեխանիզմներ դեռևս մշակված չեն, ուստի գործին գծվում են նրանց առավել մոտ կանգնած կառույցները։ Քանի որ դպրոցները անմիջական շփման մեջ են մեր երեխաների հետ, դպրոցահասակ երեխաների հետ, և նրանք են, որ առաջինը տեսնում են, թե ինչպիսի խնամքով և ինչպիսի ընտանիքներից են գալիս երեխաները, մեզ համար շատ կարևոր է նրանց տիրապետող ինֆորմացիան, որը որ բնականաբար մեր աշխատանքի որակը բարելավելու բավականին կարևոր դեր է խաղում։ Եվ կարող են աջակցել ծրագրին, որպեսզի հայտնաբերվեն այնպիսի ընտանիքներ, ովքեր կարող են իրենց հնարավոր ունեցած պայմաններում եւս մեկ ուրիշ երեխա պայլ իրենց ընտանիքում կրթել, դասերակել եւ պիտանի մարդ որպես ներկայացնել հասարակությանը։ Հայաստանի Հանրապետությունը այսօր երեխաների պաշտպանության համակարգի բարեփոխումների գործընթաց է գնում։ Գործընթացը բավական են երկար ժամանակ արդեն ընթանում է, բայց պետք է ասեմ, որ օրենսդրական առումով երևի թե արդեն ամբողջական է կառուցվածքային, բայց հարաբերությունների առումով դեռևս ամբողջական չէ։ Այսինքն դեռևս հստակեցված չեն իրավական ակտերի առումով խնամակալության հոգաբարձության հանձնաժողովների և հանրակրթական դպրոցների հարաբերությունները ինչպես պետք է կառավարվեն։ Ներկաները խոսեցին իրենց դպրոցներում առկա դժվար դասյարակվող, դպրոցից բացակայող, վարքի շեղում կամ այլ խնդիրներ ունեցող աշակերտների խնդիրների մասին։ Համատեղ քննարկեցին լուծման ուղիները։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր մանկատների բեռնաթափման միջոցով երեխաներին ընտանիքներում պահելու և հասարակությանը առողջ հոգեբանությամբ սերունդ տալու պետական քաղաքականությանը, որը մեր մարզում իր դրական 8 պտուղներն արդեն տվել է։ Հեշտ չէ, քանի որ խնամատար ընտանիքի ինստիտուտը չեմ կարող ասել, որ երկար տարիների փորձ պատմություն ունի, բայց նոր է, բայց ես կարող եմ նաև արձանագրել բավականին լուրջ հաջողություն, որովհետև հասարակության գիտակցության մեջ դա նոր գաղափար է, որը որ ժամանակ էր պահանջում, որպեսզի ինտեգրվեր, մարդիկ հասկանային դրա կարևորությունը, դերը, և բավականին նրբություններ կար, որոնց որ մարդկանց վրա բավականին կասկածներ առաջացնում մարդկանց մոտ։ Եվ այս փորձերից հետո մենք բազմաթիվ ընտանիքների անհատների հետ աշխատանք են կատարում, որպեսզի նրանք էլ գիտակցեն հենց խնամատար ընտանիքի կարևորությունը, և ընտանիքներ կան, որ միանգամից արդեն որդեգրելու մասին են խոսում և այլն և այլն։ Բայց ասեմ, որ դրական տեղաշարժ կա հենց խնամատար ընտանիքի գաղափարի վերաբերյալ։ Սկզբում որդեգրել էին ցանկանում գորին, բայց որ չստացվեց, տուն բերեցին խնամատարության սկզբունքով։ Ներկաները դիտեցին խնամատար ընտանիքների հաջողված պատմությունների մասին պատմող տեսաֆիլմ։ Նշենք, որ մարզում իրազեկման փուլի ավարտին հաշվարվել են լիարժեք ընտանիք կազմել ցանկացող ծնողները։ Ամբողջ հանրապետությունից ծրագրում ընդգրկվել է 80 երեխա։ Քանի որ ընտանիքներ գնալու են կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաներ, ովքեր ունեն տարաբնույթ խնդիրներ, իսկ խնդիրներ ունեցող երեխայի հետ աշխատելը բնականաբար մասնագիտական հմտություններ, կարողություններ է պահանջում, այդ առումով ընտանիքները պետք է վերապատրաստվեն։ Բնականաբար պետք է վերապատրաստվեն նաև այն երեխաները, ովքեր որ նախատեսված է ուղղորդելու խնամատար ընտանիքներ։ Եվ վերջապես պոեզիայի, երգի, պարի, երաժշտության համակաղաքային մանկապատանեկան փառատոնի մասին։ 24-րդ փառատոնը կմեկնարկի դեկտեմբեր ամսին, իսկ եզրափակիչ փուլը կանցկացվի 2017-ի հունվարին։ Հերմինե Յավերյան, Համլետ Բաբանյան, Վանաձորյան օրեր։ Լոռու մարզկենտրոնում մեկնարկել է Հայաստան համահայկական հիմնադրամի դրամահավաք մարաթոնը։ Մասնակցել են տարբեր կառույցների ներկայացուցիչներ և պաշտոնատար անձիկ։ Անկախ ձևաչափից, անկախ գումարի չափից մասնակցությունն է ավելի շատ կարևոր, որովհետև ամեն համահայկական պրոյեկտ իր մեջ պիտի ներառի որքան հնարավոր է ավելի շատ հայի, և վերջի վերջո ազգային հենց այդ գաղափարը պիտի հանգի նրան, որ ամեն հայ իր
աշխատածի ստեղծածի մի մասը գոնե պիտի հատկացնի ընդհանուր ազգային խնդիրների լուծմանը։ Վանաձորը պարուրող սարերին հարիշ չէ շարունակել կոչել օտարածին անուններով, վստահ է Գուգարաս թեմի առաջնորդը։ Ուստի ամեն ինչ արվում է նույնիսկ սարերին հայեցի շունչ հաղորդելու համար։ Այսպես օրերը Սուլեյմանի սարը անվանակոչվեց Խաչասար։ Արարողությանը մասնակցում էին ինչպես եկեղեցասեր երիտասարդներու հավատացյալներ, այնպես էլ համայնքի ղեկավար Մամիկ Օնասլանյանն ու պաշտոնատար Ալյանձիկ։ Օրհնեսի եւ բահբանեսի խաչքարս այս նշանա Սուրբ խաչիս ես Սուրբ ավետարանաս եւ ավորը շնորհիվ անվամ Որ եւ որդվո եւ օգնի սրբո աժմե միշ եւ հավիդյանս հավիդենի ծամե Օմություն եւ փառք որ եւ որդվո եւ օգնի սրբո աժմ եւ միշ եւ հավիդյանս հավիդենի ծամե Խաչը զորավիկի պահաբան է համայն մարդկության համար բայց առավելապար պահաբան է բոլոր նրանց համար ովքեր իր սրտե հավատում են խաչի զորությանը եւ խաչը զորավոր է մեր հավատքով խաչը զորավոր է եղել անցյալում ներգայում եւ հավետ զորավոր է այս խաչքարը ինչպես գիտեք նվիրվեց ոչ միայն մեր քաղաքի համար հատկապես հայ մանուկներին նվիրված հայ մանուկները գիտեք թե որքան մեզ համար հարազատ են ու սիրելի, քանզի մենք գիտենք, որ մեր երկրի ապագան հայր մանուկներինն են։ Այս խաչի կանգնեցման նպատակը դրվեց նրանով, որ մեր երեխաները առողջ մեծանան, այս խաչը լինի պահապան մեր մանուկներին, հայ մանուկներին, ընդհանրապես աշխարհի բոլոր մանուկներին, թող բոլորը միշտ առողջ լինեն եւ երջանիկ։ Թող այս խաչը սրանից հետո պահապան լինի ամբողջ Վանաձորին եւ մեր հայությանը։ Բնակիչների խնդրանքով թաղամասի բնակիչների եւ նաեւ բարերարների ովքեր որ խաչը նախաձեռնել են կանգնեցնելու ես նաեւ առայժմ խնդրանքով դիմեցի Սեպու արքեպիսկոպոս Չուլջանին գերաշնոր որպեսի առայժմ գոնե հոգևոր առումով սարը անվանվի խաչասար միչեվ մենք կարողանանք նաեւ պաշտոնապես եթե կարողանանք անվանափոխենք Օր եւ օրվո եւ օգուն սրբո Ինչպիսի բնակարանային ֆոնդ ունի Վանաձոր քաղաքը այդ թվում քանիսն են լքված եւ թալանված տները որոնք համայնքը քաղաքացիներին դրամադրում է բնակության համար Ինչ պայմաններում է գործընթացն իրականացվում ինչ շենքերում են այդ բնակարանները ինչ վիճակում են գտնվում եւ ինչու չի անվճար բնակարան ձեռք բերելու կայթակղությունը բնակիչներին ձեռնտու հաջորդիվ Վանաձոր քաղաքի բնակարանային ֆոնդը ներառում է 1061 բազմաբնակարան շենք, 110 քոթեջ ընդհանուր առմամբ 26355 բնակարան։ Քաղաքում կա առաջին կարգի 550 շենք 6658 բնակարանով։ 88-ի երկրաշարժի հետևանքով վթարայնության երկրորդ կարգ ստացած կամ մասնակին օրոքման ենթակա 457 շենք 16417 բնակարանով եւ վթարայնության երրորդ կարգի 84 շենք 3280 բնակարանով։ Ամրացման աշխատանքներ այս շենքերում վերջին անգամ իրականացվել է 2002 թվականին։ Վանաձոր քաղաքի բնակֆոնդի ամբողջ մակերեսը կազմում է 1,759,353 քառակուսի մետր։ Բնակարանային տնտեսություններից մոտ 3,000-ը չեն համարվում համայնքային սեփականություն, մասնավորապես Համաշխարհային բանկի կողմից կառուցված 928 բնակարան, Կարմիր խաչ կազմակերպության միջոցներով կառուցված 11 շենք, 176 բնակարան, կոոպերատիվ հիմունքներով 35 շենք, փախստականների համար կառուցված շենքեր եւ այլն։ Չսեփականաշնորված եւ համայնքապետարանի դրամադրության ներքո արկա է 45,458 քառակուսի մետր մակերեսով 708 բնակարան, որից 526-ը առաջին եւ երկրորդ կարգի, եւս 182 բնակարան երրորդ կարգի շենքերում։ Վերջիններս համայնքային իշխանություններին հանձնվել են 1997 թվականի կառավարության որոշմամբ։ Սակայն նշված բնակարանների համար նույն համայնքապետարանների կողմից պահպանության քաղաքականություն չի իրականացվում։ Ուրեմն այդ բնակարանները տարբեր շենքերում են։ Մի շենքում ընդհանրապես համայնքային սեփականության բնակարան չլինի, մի շենքում 4 բնակարան էլի, 5 էլի, այդ չի լվել, այտենց որ մի ամբողջ շենք էլի համայնքային սեփականության բնակարաններ, այդ 708 բնակարանները ամբողջ քաղաքի, ոնց որ ասած, տարբեր շենքերում են դրանք,
տարբեր շենքերում են ու դրան սպասարկում իրականացնում է համատերությունները ու այդ վարձակալներ ունեն այդ բնակիչները ու վարձակալներն իրանք ուճարներ այնտեղ ստեղ բնակվարձ են ուծում բնականաբար եւ սպասարկման վարձ։ Համապատասխանաբար սեփականատեր ունեցող բնակարանների համասեփականատեր է համարվում համայնքապետարանը։ Ուստի ենթադրվում է, որ համատիրությունները այն տներին զուգահեռ, որոնց համար բնակվարձ է կանձվում, այս բնակարաններում եւս պետք է պահպանություն իրականացնի։ Անդրադառնանք նաեւ քաղաքի համար ցավոտ հարցերից մեկին՝ բազմաբնակարան շենքերում առկա թալանված տներին։ Թե ինչ պայմաններում են դրանք թալանվել, պարզաբանել Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների եւ բնակարանային տնտեսության բաժնի գլխավոր մասնագետ, բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Քաջիկ Թադևոսյանը։ Մի մասը մարդիկ թողել գնացել են, հաշվառումից դուրս էին եկել, բնականաբար տիրություն չեն արել, հարևանը աչքի դեմով մտել են բնակարանը թալանել են, մեկը պատու հանահանել եւ այլը եւ այլը։ Եվ եղել այն բնակարանները, որ երրորդ կարգի վթարայնություն են ունեցել, դա մոտո 90-ական թվականների բանն ասեմ, շենքը պետք է արդեն ամրացնեին, քանդեն, այդ 6 ամսից ընտանիքներից բնակարան են ստացել ու սկսել են մի քիչ թալանել, հետո շենքի կարգավիճակը փոխվել է, արդեն մնացել է ոնց որ անտեր այդ շենքի բնակարանները։ Այսպիսով թալանված տների հետագա ճակատագրի վերաբերյալ որոշումներ է կայացրել համայնքի ավականին, այսպես 2006 թվականի սեպտեմբերի 29-ի 106 N որոշմամբ հաստատվեց բազմաբնակարան շենքերում Վանաձորի սեփականություն հանդիսացող լքված եւ թալանված բնակարանները որպես բնակելի տարածություն քաղաքացիներին հատկացնելու մասին կարգը։ Իսկ 2010 թվականի հունիսի 29-ի 104 N որոշմամբ լրացումներ կատարվեցին, որոնց համաձայն բնակարանները տրվելու էին բնակարանի կարիք ունեցող կամ բնակարանային պայմանները բարելավելու ցանկություն ունեցող ընտանիքներին կամ Վանաձորի բնակ ներին։ Նույն թվականի դեկտեմբերի 17-ին 90N որոշման համաձայն շահառուների ցանկը հաստատվեց, ներառելով Հայաստանի Հանրապետության կառավարության 1999 թվականի հունիսի 10-ի թիվ 432 որոշման համապատասխան կազմված կարիքավորների հերթացուցակում ընդգրկված անձանց համայնքի ղեկավարի կողմից հաստատված տնակային ավանների բնակիչների ցուցակի այն անձանց, որոնց տարածքները համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2002 թվականի ապրիլի 1-ի թիվ 317 որոշման ենթակային ազատման։ Որոշումը օրենքի ուսանալու համար արդարադատության նախարարության կողմից ենթարկվեց իրավական ակտերի փորձաքննության։ Այնուհետև ավականու անդամներից քաղաքապետարանի եւ մարզպետարանի աշխատակիցներից ձևավորվեց հանձնաժողով, որը գնահատեց թալանված տների վիճակը եւ սահմանեց քաղաքացիներին տվյալ բնակարանների տրամադրման կարգը։ Բնակարանների հասցեները հայտարարությամբ հրատարակվում են Լոռու մարզերթում, որից մեկամսյա ժամկետում ընդունվում են դիմում հայտեր։ Կարգային առաջնահերթությունների մասին խոսեց Քաջիկ Թադևոսյանը։ Դիմումները հավաքվում են միտեղ, այդ բոլոր դիմումները ֆիքսում է հանձնաժողովը, նայում այնտեղ կարգ կա սահմանված, ուրեմն կարգի առաջի կետով, որ առաջի կետը, եթե կա երկրաշարժից բնակարան կորցրած ու մարդու ցանկանում առաջին իրան են տալը, երկրորդը տնակի բնակիչին, ու այդպեսի կարգ սահմանված է, հիվանդություն եւ այլը եւ այլը։ Եթե ընդհուպ, ուրեմն ձերի կարգի, կարգի մեջ այսպես կա, եթե նույն կարգավիճակի մարդիկ երկուսն են դիմում են, առաջնահերթությունը տալիս են ով շուտ ատին։ 130 շենք է փնվել երկրաշարժի հետևանքով, 5415 ուրեմն կարիքավոր է եղել։ Այսօր այս պահին ուրեմն մեր հերթացուցակը 35 ընտանիք, որից ընդամենը 3-ն են քաղաք։ Այսինքն եթե իրանք քաղաքում լինեն, բոլորն է կստանային ԲԳՎ-ն։ Կարելի է ֆիքսել, որ երկրաշարժից բնակարանները կորցրած այն քաղաքացիները, որոնք ուզում էին բնակարան կամ բնակարանի գնման վկայագիր ստանան, 4 տարի առաջ արդեն իսկ բարձրացված կլինեն։ Քաղաքացիների հետ կնքվում է պայմանագիր, որով վերջիններս 6 ամսյա ժամկետում պարտավորվում են բնակության համար սանիտարական եւ տեխնիկական բավարար պայմաններ ստեղծել, ինչեւ որոշ նշված պայմաններով քաղաքացիների տրամադրվել է մոտ 10 բնակարան, որից 3-ը այս տարի, նորոգվել է 10-ից 8-ը։ Ազատամարտիկ ելել են տվել, հաշմանդամ ելել են տվել, ինքը սարքել է, ուրեմն համբարձումյան 18 շենքի 9-րդ հարկը հանձնաժողովը նայելուց հետո ականաթաններից ֆիքսումա, որ իրականում կատարել է արձանագրության հիմնան, որ քաղաքապետը որոշումա կայացվում եւ վարձակալության պայմանագիր ականքում են մարդու 10 տարվա ժամկետով, բայց ինքը 10 տարի ժամկետի ընթացքում կարա 4-րդ 5-րդ օրը վկայականը ստանալուց հետո կադաստրում գրանցելուց հետո հաջորդ օրը գա ուզենա սեփականացնի, մենք խոչընդոտ չենք, սեփականացնում է վճարովի ոնց որ մնացածի հիմունքներով կա, քառակուսի մետրը 10 դրամ վարձակալություն, այտեղ որ ենք նա այդպես։
Քաղաքացիների վերջին ընդունելության ընթացքում տանիքի կամ բնակարանի խնդրով դիմաց անձանց քաղաքապետարանից ուղղորդեցին այս տներ։ Համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի գլխավոր մասնագետի հավաստմամբ քաղաքացիներին առաջարկվում են տներ բացառապես վթարայնության առաջին և երկրորդ կարգի շենքերից։ Մինչդեռ հենց նկարահանման պահին վերջին տպագրության, այսինքն 2016 թվականի օգոստոսի 20-ի թերթի հայտարարության մեջ հայտնաբերեցինք վթարայնության երրորդ կարգի շենքի անուն։ Մարդուն երրորդ կարգի շենք չեն տվել, վթարային շենք կա լիք, տեղ հաշվառված կա, մի տեղ հաշվառված չկա, բայց իրավասություն չունեն մարդուն երրորդ կարգի շենք տանակ, ասեն գնա բնակվի։ Սուխո միջոց է վթարային չենք։ Սա բանա, նորմալ շենք է, երրորդ կարգա, բայց ցածրաշճանի է, նորմալ շենք է դա։ Հա։ Նշենք, որ դեռ տարեսկզբին, մասնավորապես հունվարի 7-ի լուրերի թողարկման ընթացքում անդրադարձել էինք Սուխումի 4 շենքի խնդրին։ Սա Սուխումի 4 շենքն է, գտնվում է Բազում թաղամասում։ Բնակիչները բարձրացրել էին շենքի վթարայնության հետևանքով առաջացած խնդիրները, մասնավորապես շենքի տանիքը, առաջին, 8-րդ և 9-րդ հարկերը խարխլված էին, հանգույցները պոկված, ջրատար ու կոյուղատար խողովակաշարերը պայթած, աջ պատը թեքվում էր, շենքի 36 բնակարաններից բնակեցված էր միայն 14-ը։ Այս պայմաններում քաղաքացիներին առաջարկում են վերաբնակեցնել տներն ու պայմաններ ստեղծել։ Ինչևէ, հայտարարությունը տրվում է տարին մեկ անգամ։ Այդ շատ չէ, էլի, որ մենք անընդհատ մի անգամ տալիս ենք, այդտեղ կրկնվող ցուցօրինակ է Սուխումի փողոցին, այս 4-րդ անգամ մենք կրկնում ենք մինչև մաշվի հետ։ Այդ տունը որևէ մեկը այնքան էժան է, որ մարդը այդ բնակարանը, որ սկսեց սարքել, ավել լավագնա մեր բնակարանը։ Թեև վերջին տարիների ընթացքում այս կամ այն կառույցների կողմից կառուցվել են շենքեր և որոշ բնակարաններ, այնուամենայնիվ բնակարանաշինությունը եղել և մնում է Վանաձորի ամենացավոտ հարցերից մեկը։ Նախկին քաղաքապետը պան Սամվել Դարփինյանը անընդհատ անհանգստացել է կառավարությանը, որ այդ հարցերը Լուսիպարոն Ասլանյանը նույնպես պատրաստ է մի անգամ էլ ինքը դիմելու։ Նոյեմբերի 10-ին ու 17-ին նշվեց երիտասարդության համաշխարհային և ուսանողության միջազգային տոնը, որի կապակցությամբ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի և Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության ջանքերով կազմակերպվեց երաժշտական տոն Գորսուջյան և ընկերներ խմբի մասնակցությամբ։ Համերգին ներկա գտնվեց 2000-ից ավելի երիտասարդ։ Ես արդեն ամեն տարի մասնակցում ենք Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպված համերգներին։ Գերազանց տպավորություններ ունեմ, ծանոթ ենք Գորսուջյանի արվեստին, գերազանց կատարող շատ ուրախ ենք, որ այսօր ինքն է մեզ մոտ հյուր։ Երիտասարդների օրվա կապակցությամբ շատ շնորհակալ եմ երիտասարդական հիմնադրամին, որ կազմակերպեց այսպիսի գեղեցիկ միջոցառում։ Լավ հանդիսատես, շատ ջերմ ու ընդհանրապես շատ ուրախ եմ, որ մարզերում կազմակերպվում են համերգներ, նմանատիպ համերգներ, շատ կուզեմ ավելի շատ լինի, Վանաձորի հետ միշտ կապը ունեցել ենք, շատ լավ երաժիշտ ընկերներ ունենք, շատ ուրախ ենք, որ այստեղ համերգ ենք տալիս։ Ասում, որ մարզերում երիտասարդությունը այսքան ակտիվ է, մարզերում մեր ծրագրերը այսքան սպասված են և ընդհանրապես այս այցերը, այս տոները շատ բան փոխեցին մեր քաղաքականության մեջ։ Այսուհետ մեր ծրագրերում կգերակշռեն մարզային մեր ծրագրերը, որոնք մենք արել ենք տարիների ընթացքում, սակայն փոքր ծավալներով, այսուհետ մեր ծավալները անպայման կփոխվի։ Անչափ կարևոր է, որ Վանաձորի երիտասարդությունը դուրս չմնա որևէ համապետական կամ միջազգային պրոցեսից ու մշակութային ցանկացած ոճի մեջ Վանաձորի երիտասարդությունը ներգրավված լինի նաև բազմազանության առումով, իհարկե և համերգները և ընդհանրապես ակցիաները, որոնք կրում են մշակութային մասսայական բնույթ, դրանք ևս շարունակվելու են ու մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Վանաձորի երիտասարդությունը իր հանգիստ անցկացնելու կամ մշակութային
միջոցառումներից օգտվելու համար ընտրի զուտ Վանաձորը եւ իրեն չպտրի այլ տեղերում։ Ինչպես քաղաքական թեմաների շուրջ գրագետ բանավիճել եւ բանակցել հմտություններ, որոնք Վանաձորցի երիտասարդներն ու դասընթացավարները ձեռք բերեցին երրորդ ինտերակտիվ դասընթացների արդյունքում։ Նոյեմբերի 10-ից 12-ը Վանաձորցի ուսանողներն ու տրեյներները հնարավորություն ստացան մասնակցելու ինտերակտիվ նոր մեթոդներով քաղաքական թեմաների բանավեճի ու բանակցության դասընթացի։ Մեր համայնքը բանավիճիր եւ բանակցիր հանուն շահերի ու փողզիջումների մոդելավորում խաղերի ու դասընթացների երրորդ շարքը կազմակերպվել էր Գերմանական Սիվիկ միջազգային կրթության ինստիտուտի եւ Արտաքին մշակութային հարաբերությունների ինստիտուտի կողմից Գերմանիայի արտգործնախարարության աջակցությամբ։ Հայաստանյան գործընկերը ԵՊՀ-ի քաղաքակրթական եւ մշակութային հետազոտությունների կենտրոններ Վանաձորում դասընթացներն անց էին կացվում Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում անգլերեն լեզվով։ Շատ մեր համար հաճելի է, որ միջոցառման համատրվել է մեր կրթօջախը, ասեմ, որ հիմնական կազմակերպչական աշխատանքները կատարվել է պարոն Հուսեփյանի կողմից, Հուսեփյան Էդիտի կողմից։ Մասնագիտությանողները նախ ծանոթացան միմյանց, ապա նաև տեղական մակարդակում քաղաքական համակարգին։ Ընտրող քաղաքացու ծավականի ու քաղաքապետի թեկնածու երիտասարդները դերային բաշխումներով գրեցին այս պաշտոններն ու փորձեցին լուծել իրենց քաղաքում առկա այս կամային խնդիրը։ Կուսակցությունները, լոբինգ, այդ բոլոր խաղերի մակարդակով ինքը ամբողջական պատկերացում կազմեց, թե իր քաղաքում ինչ է կատարվում եւ ինչի համար է դրանում եւ որն է դրա, այսպես ասած, նաեւ խորքային իմաստը։ Այսինքն կարելի ասել, որ երկու օրվա ընթացքում կրկնեցին այլ մակարդակի նույն պրոցեսը, ինչ որ մենք արել էինք հոկտեմբերի 2-ից առաջ։ Նույն մի քիչ ավելի լավ, որովհետև եւ կոալիցիա կազմեցին, եւ համաձայնության եկան, եւ քաղաքապետ ընտրեցին, եւ առաջը, եւ նիստերը արեցին, եւ այլն, եւ պարզվեց, որ երիտասարդները ավելի հեշտ են գալիս համաձայնության եւ կոմպրոմիսի չէ, որը զարմանալի էր։ Քաղաքապետ ընտրվեց Լիլիթ Կարապետյանը, երիտասարդների մոտ դա ստացվում է, եթե երիտասարդների մոտ ստացվում է, ուրեմն մեծերի մոտ էլ պիտի ստացի։ Շատ լավ է, որ նմանատիպ սեմինարներ կազմակերպվում են Վանաձորի ուսանողների համար, և սա մեզ համար շանս է, թեկուս անգլերեն լեզվի հետ կապված, և լավ կլինի միշտ այսպիսի բաներ կազմակերպեն, մենք էլ մասնակցենք։ Հուսով եմ, որ ամեն ինչ լավ կանցնի ու թեման էլ ինձ հետաքրքրում է, այդ պատճառով էլ մասնակցում եմ։ Մեր սեմինարները այնպես չեն, որ մենք գայս ենք ու լեկցիա ենք կարդում, իրենք նստում են ու լսում են, այլ շատ ինտերակտիվ սեմինարներ ենք մենք անցկացնում։ Շատ ենք ուզում, որ Երևանից դուրս այս սեմինարները անենք, կազմակերպենք։ Ուսանողների երկօրյա դասընթացին հաջորդեց դասընթացավարների տրեյնինգը, որի ընթացքում ներկաները բնորոշեցին դեմոկրատիայի երևույթը, տարբեր խաղերի միջոցով նաև դրան հասնելու եղանակներն ու առաջնահերթությունները։ Այն մեթոդը, որ իրանք ժամանակակից կիրառում են Եվրոպայում ուսուցման համար, ձանձրացնող չի եւ արագ հասնում են իրենց նպատակին, ճիշտ է։ Այսինքն ինչպես բանակցել եւ ինչպես կոմպրոմիսի գալ։ Դուք ինքներդ վկա եղաք, որ տարբեր տեսակետներ ունեցող մարդիկ նույնիսկ գերմանացին զարմացավ, թե ինչպես եկան ընդհանուր բանի։ Այսինքն սա վկայում է, որ ի վերջո մենք ունենք ժողովրդական մշակույթ, մենք ունենք ժողովրդավարական մտածելակերպ, մենք ունենք ժողովրդական կենսաձև։ Պարզապես ինձ թվում է, որ մեզ պակասմա համարձակությունը եւ նպատակների իրագործման վճռականությունը։ Մնացած բոլոր պայմանները կան։ Գերմանացի դասընթացավար Մայքլ Արտը, խոսելով մեթոդի ընտրությունից, նշեց, որ սա բաց թեմաների քննարկման եւ միևնույն ժամանակ դասավանդման լավ ձև է, որի միջոցով քաղաքացին հասկանում է, որ քաղաքականությունը իրենից հեռու չէ, ինքը եւս կարող է ակտիվ ներգրավվածություն ունենալ քաղաքականության մեջ եւ ինչու ոչ դառնալ թեկնածու։ Դասընթացավարը համոզված է, դեմոկրատիան սկսում է ամեն մեկից, ուստի ժողովրդավարական երկիր ունենալու համար պետք է տարածել այս գաղափարը։ Անկեղծ ասած, ես տեսնում եմ այս սեմինարների անցկացման կարիքը, քանի որ մարդկանց դուր է գալիս քննարկել երկրում անցկացվող ընտրությունների, դեմոկրատիայի դրա ամրապնդման ուղված քայլերի վերաբերյալ բաց հարցերը։ Կարծում եմ, դա նրանից է, որ մարդիկ հնարավորություն չեն ունեցել արտահայտելու իրենց կարծիքը, մտավախություններն ու հույսերը։ Ահա թե ինչու եմ համոզված արդյունավետության տեսանկյունից, այս մեթոդի կիրառմամբ մենք ավելի շատ քննարկում ենք բերում հասարակության մեջ։ Մենք գերմանական կողմս, թեև դեմոկրատական ավանդույթների երկար պատմություն
հաջողություն ունենք, երկու անգամ դեմոկրատիայի կորուստ ենք ունեցել ու լավ գիտենք, թե դա ինչ է նշանակում։ Ուստի ցանկանում ենք քաղաքացիական հասարակության միջոցով խթանել դեմոկրատական մտածելակերպն ու վարվելակերպը։ Դասընթացների ընթացքում համեմատականներ անցկացվեցին ժողովրդավարության եվրոպական և այլ մոդելների միջև, կազմակերպվեցին խմբային աշխատանքներ, իրականացվեց դասավանդման մեթոդոլոգիայի և փորձի փոխանակություն։ Վերջում դասընթացների մասնակիցները ստացան վկայականներ։ Շատ հաջող սեմինարներ ենք ունեցել ու կարող եմ ասել, ես չափազանց ուրախ եմ, որ տեսնում եմ, որ Հայաստանի երիտասարդությունը շատ խելոք, շատ ակտիվ ու ոնց ասեմ, ոգևորված մասնակցություն ցուցաբերեց։ Մենք մեկ անգամ եւս Երևանի մեր գործընկերներին եւ Գերմանիայի մեր ցույց տվեցինք, որ վանաձորում անգլերեն լեզուն, անկախնանից թե ինչ սովորեցին, շատ բարձր մակարդակի վրա է դրված։ Ես դրա համար պարզապես չգիտեմ, էլ ներքին հպարտություն եմ զգում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վալոդիա Ավոյան, վանաձորյան օրեր։ Եվ կրկին մշակութային անդրադարձ, Վանաձորի կամերային երգչախումբը հանդիսատեսի դատին է ներկայացրել Առնո Բաբաջանյանի 95-ամյակին նվիրված համերգային ծրագիրը։ Հոբելյանական համերգի լավագույն պատարիկները առաջիկա րոպեների ընթացքում։ Դիտում եք Վանաձորյան օրերի հերթական թողարկումը, հաղորդումը վարեց Հերմինե Յավրյանը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։